Si fosse vero, se io stessi a poco, io vorrei fare di mal. Papagna, questo sa spasme, asga saius, gli girassi saias tanias. Aleter, paia, papagna, hisha, i vortiam. Natak, sambiur, or catalizan tazes, hailiki, paspon, chandi, ozata marti. Antoania, surpe, patvacan, hachimit, kobiha, ucian. Պետք է երևի դիվանների ու թշնամուին արժանավորյալ գողության փառավորը լսկես ընդոր և ծրպող ույթ այժում և միշտի վավիտյանը սավիտելից ամենքատրը լստեք։ Մարդը իր բազում աստվածային պարքերների հետ մեր տեղորի ևս մի պարքեր, մի շնոր և հատկություն և դա առաջացրեց և առարչանման լիդելն է և մարդներ ինչպես աստված կոչված է առարելու, կոչված է ստեղծելու։ Եվ ինչպես ասկացա գիրկը, որը պատրաստվել և մտաղացվել է մեր երիտասարդի կողմից, հարգասիքն է և արդյունքն է մեր ազատամարտի և մեր ազատամարտի այդ քաջարի զավակների վիրավոր նահատակների, որոնք Քրիստոսի պես իրենց կյանքը չխնայեցին, ամենաթանկը, իրենք տվեցին իրենց կյանքը և դրանով մեզ կյանք պարտվեցին։ Այսօր մենք ապրում ենք նրանց շնորհիվ և պարտավոր ենք նրանց հիշել մշտապես ոչ միայն մեր խոսքերի մեջ, մեր մտքերի մեջ, այլ նաև առարկայորեն շոշապելի մեր գործերի մեջ, գործնականորեն, այսինքն ամեն քայլատոխի հիշատակ նրանց առարել, ինչպես իրենք են առարել, ինչպես իրենք են ստեղծել, ինչպես իրենք են ամենաթանկը, ամենանվիրականը, իրենց կյանքը նվիրաբերել հանունայինիքի, նույնպես մենք բոլորս պարտավոր ենք անցնելու այդ ճանապարհը յուրաքանչյուրս ըստ Աստծո տրված մեր կարողության և շնորհների շարունակել առարել իբարս Աստծո և իշխանություն մեր հայրենիքի։ Իհարկե Աստծո պարգևն է, կարծում եմ, այն մտահղացումը գրքի ծննդյան, որ առաջացավ մեր Նվեր Թևանյանի մոտ և բնականաբար այն ապրումները, որոնք արտահայտված են այդ գրքի մեջ, ես կարծում եմ լավագույն, ուրեմն ապացույցն են այն բանի, որ մենք շարունակում ենք մեր հայրենիքը սիրել, շարունակում ենք մեր հայրենիքի համար մտահոգվել, շարունակում ենք մեր հայրենիքի համար մտածել և փորձել ամեն բան անել։ Իմ երախտիքի խոսքը մեր բոլոր նահատակներին, իմ աղոթքն է նրանց համար, որ նրանք իսկապես ժառանգորդը դառնան երկրի հայրենիքության և հավիտենական կյանքի։ Միաժամանակ մեր խոնարհումը բոլոր հարյուրացին մայրերի, որոնց որդիները իսկապես ջանք չխնայեցին, եռանք չխնայեցին և իրենց վերջի շունչն անգամ նրանք տվեցին հանուն հայրենիքի։ Սա մեծագույն դաս է, մեծագույն օրինակը և Քրիստոսի ամենամեծ պատվիրանն է, որ ասում է, չկա ավելի մեծ սեր, քան այն, երբ մեկը իր կյանքը տալիս է իմ մերձավորի համար։ Նման մենք նրանց և նրանց նման փորձենք մենք էլ շարունակել արարել բոլոր ասպարեզներում, թե գրական ասպարեզում, թե հոգևոր մշակույթային, թե ռազմիդաշտում և թե այլուր, եթե մեզանից կախված է ինչ-որ մի բան, մենք պարտավոր ենք անմնացորդ այն անելու, ուրեմն մեր աղոթքն է և մեր վախտանքն է բոլորիս, որպեսզի մենք շարունակենք մնալ Աստծո պատկերով և նմանությամբ, և նրանպես սիրենք հայրենիքը, սիրենք այն ամեն ինչ, որ սրբազան է կոչվում և պատրաստ ենք այդ սրբազան ուխտի, հայրենիքի, ժողովրդի համար տալու ամեն ինչ, որ մեզանից կախված է։ Հիշատակ նարդաների թողորդության ունի։